Տեսեք, շատ է խոսվում այն մասին, թե մենք ինչպես ենք պատկերացնում իշխանափոխությունը, որն է որից առաջ, զանգված հավաքվի, հետո գնանք իշխանափոխության, թե մենք ասենք ինչ ենք ուզում, ինչպես ենք պատկերացնում, նոր այդ զանգվածը հավաքվի։ Բնականաբար դրանք իրար հետ զուգահեռ պետք է տեղի ունենան, եւ իշխանափոխության հասնելու հաջողությունը պայմանավորված է երեք մակարդակով, այդ բովանդակային մի քանի հարցեր կան, դրանց ամբողջական պատասխանը տալու հետ։ Առաջինը, բոլորի մոտ հարց է առաջանում, ինչու պիտի փոխվի այս իշխանությունը, ինչ է եւ ինչու պիտի փոխվի։ Կարծում եմ, այս հարցի հետ կապված բավականին հստակություն գոյություն ունի։ Մենք ասում ենք ինչի պիտի փոխվի, որովհետեւ մի օր ավել մնալը այս իշխանությունների մեզ նոր կործանումների առաջ է կանգնեցնում, եւ դրա մասին ես ասեցի շատ հստակ, մեր առջեւ այս իշխանությունը ըստ էության դնում է մի երկընտրանք, որը վատի ու վատագույնի ընտրության առաջ է կանգնեցնում, այսինքն կամ կապիտուլյացիա, իրանք իհարկե դա ներկայացնում են որպես խաղաղության պայմանագիր, իրականում դա այս վիճակով կապիտուլյացիա է, կամ պատերազմ։ Հիմա մենք ասում ենք, այս երկընտրանքից մեր ժողովուրդը պետք է դուրս հանել, եւ ինչու պիտի փոխվին, սրա հետ է հիմնականում կապված։ Երկրորդը, ինչով պետք է փոխվի։ Ստեղ մենք իհարկե ներկայացնում ենք մեր ծրագրերը, մեր այլընտրանքը, որի մասին ես խոսեցի։ Մեր ուժականության աղբյուրները պետք է վերականգնվեն, ինչը իրենք ցամաքեցրել են, եւ նորից չկրկնեմ այն, ինչի մասին խոսում էի, երեք ուղղություններով մենք պատկերացնում ենք, թե այդ ուժականությունը որտեղ է եւ ինչպես պետք է դա կատարել։ Այսինքն գաղափարական, քաղաքական այլընտրանք այսօր շատ հստակ է։ Գաղափարական առումով այս ոչ միայն անպտուղ, այլ ազգակործան երկընտրանքներից ժողովրդին ազատել, իրական Հայաստան, թե պատմական Հայաստան, Արագած, թե Արարատ, այսինքն այս ամեն ինչը հստակ ցույց է տալիս, որ այս իշխանությունները պարզապես հայ տեսակի հետ խնդիր են տեսնում, որովհետև այդ նույն խնդիրը տեսնում են թուրք-ադրբեջանական տանդեմի ներկայացուցիչները եւ իրենց առաջ պարտադրանք են դրել, որ այս տեսակը վերացրեք, եթե չէ մենք կգանք պատերազմով կվերացնենք, այդ են իրենք ասում։ Եվ ուրեմն այլընտրանք հստակ որպես գաղափարաքաղաքական կարծում եմ այս ընթացքում մենք ներկայացրել ենք եւ սա պետք է տեղ հասցնել ժողովրդին։ Կա իհարկե նաեւ հարց առաջնորդողը ով պետք է լինի։ Հա, հիմա երբը դա կախված է այս խնդիրների լուծումից։ Ինչով փոխարինելը այլընտրանք է ենթադրում եւ առաջնորդ է ենթադրում։ Հիմա մենք այս մի մասը այլընտրանքի գաղափարաքաղաքական կարծում եմ ունենք, կարող ենք դրա վրա ավելի աշխատել եւ ավելի ամբողջացնել, բայց նաեւ պետք է գտնենք մի անձ, որը բոլորի կողմից կընդունվի, եւ այդ անձը կդառնա, օրինակ, նույն պաշտոնանկության պրոցեսի համար կարևոր դեմքերից մեկը։ Հիմա շատ ենք, չէ՞, խոսում պաշտոնանկության իմպիչմենտի մասին։ Հիմա այդ իմպիչմենտի համար անհրաժեշտ է, որ հստակ լինի թեկնածուն ով է, որտեղ միայն ասել Նիկոլը պետք է հեռանա, բայց չասել ով է գալու տեղը, չի ստացվի այդ պաշտոնանկության պրոցես, որտեղ դա պահանջում մեր այսօրվա օրենսդրությունը։ Այս անձի շուրջ համաձայնության այո գալու խնդիր կա, եւ այստեղ Դաշնակցությունը ամեն ինչ արել է, որ դա հեշտանա։ Մենք ինքներս մեզ չենք առաջադրում, մենք ասում ենք, մենք պատրաստ ենք համագործակցել ցանկացած անձի հետ, ով որ այս բովանդակային մասն է ընդունում, որ այդ իշխանափոխության էությունն է պատկերացնում, այս այլընտրանքն է ընդունում, հիմա նորից այդ կոչը արեցի, չէ՞, նորից այս մեր ընդհանուր ժողովն էլ է այդ կոչն արել։ Այսինքն մենք ամեն ինչ անում ենք, որ այդ ամբիցիաները, հատվածական շահերը չխանգարեն, որ այդ անձը միասնական թեկնածու անձը ի հայտ գա։ Եվ երրորդը, ներողություն ասեմ, վերջացնեմ իշխանափոխության, ինչպես անել նա։ Այդտեղ ես ասեցի, ինչպես անելը դա է։ Ոչ թե պարզ մասնակցություն է մեզ անհրաժեշտ, այլ կազմակերպված մասնակցություն է անհրաժեշտ, որպեսզի հակակշռվի այն բիրտ ուժը, որը այսօր իշխանությունները կիրառում են։ Այսօր ձևավորվել է մի այսպես բանդա, որի անունը դրել են, չգիտեմ, բերետավորներ, եսիմ ինչեր։ Ինչեր են անում, տեսել եք։ Վերջի իրադարձությունները հունիսի 12-ի տեսակ։ Մինչև հիմա չեն ուզում բացահայտեն այդ անօրինական կիրառած այդ միջոցները եւ այլն, ոնց կիրառվեցին, ինչ եղավ եւ այլ եւ այլ։ Ոչ մի մարդ վայրագություններ կատարած այսօր չի դատապարտվել եւ որևէ պատիժ չի ստացել։ Այս բոլորն ինչի համար են անում։ Այս բոլորը ուզում են վախ սերմանեն մեր ժողովրդի մեջ, եւ այդ վախը մենք հաղթահարելու խնդիր ունենք, այո, ամեն մեկը պատրաստ չի այսօր այն վճռականությամբ մտնի փողոց, որ գիտի վաղը գնալու է, հետապնդվելու է, բանտարկվելու է եւ այլ եւ այլ, բայց մեր կառույցը այն ներկայությունն ունի այդ տարածքում, որ մեր ընկերների մի մասի ոտը, մի ոտը բանտում է, մյուս ոտը փողոցում է։ Բայց դրանից ոչ ոք չի ընկճվել, ընդհակառակն ավելի են ամրացել։ Անուններն ինձնից լավ գիտեք, հերթով կարող եք տալ։ Այսինքն այդ ձևի կազմակերպված վճռական մեզ անհրաժեշտ է մասնակցություն, որ հակակշռելի լինի այդ ուժերը։ Այսինքն բիրտ ուժի դեմ այսօր կիրառվող հակաօրինական բիրտ ուժի դեմ մինչև վերջ պատրաստ կանգնած մի անհրաժեշտ քանակություն է անհրաժեշտ։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք լավ հասկանանք։ Այդ դա կազմակերպելու խնդիր ունենք, այդ անհրաժեշտ քանակությունը առաջացնելու խնդիր ունենք, որը մինչև հիմա չի եղել։ Երկրորդ գլխավոր հարցը, որ այս իշխանությունների, այսպես ասած, հիմնական հենարանն է հանդիսանում, դրսի աջակցությունն է։ Մենք այդ ուղղությամբ էլ ենք լուրջ աշխատանքներ ծրագրավորում։ Դուք հետևել եք, չէ՞, ասենք այն իշխանությունը, որը քաղաքական առումով ձեռնտու է որոշ կենտրոնների, որևէ դժգոհություն չեն հայտնում այն բանի մասին, որ մարդու իրավունքների համատարած ոտնահարումը տեղի ունենում այս երկրում։ Քաղբանտարկյալներ կան այսօր մեր երկրում։ Դա պարտադիր չէ այդ քաղբանտարկյալն անպայման բանտում նստած լինի, բայց իրան ազատությունից զրկում եք։ Մարդը արդեն հայտարարություն, քննադատություն է անում, արդեն քրեական գործ են հարուցում։ Այսինքն նա իրավունք չունի քննադատել Սահմանադրական դատարանի օրինակ կայացած արդեն որոշումը։ Վաղը մեզ էլ են արդեն այդ խոսքի ազատությունը ամբողջությամբ ոտնահարված է։ Եվ դրա հետ կապված հայտարարություններ համապատասխան, որ նախկինում կային, օրինակ, եթե կհիշեք, այդ քաղհասարակություններ կոչվածները, դրանք ունեն, բայց չկան։ Այսինքն, այո, էս էլ է իրանց ոգևորում, որպեսզի առավել բիրտ ուժով գնան առաջ եւ ռեպրեսիվ մեթոդներով ճնշեն որևէ ընդվզում։ Սրանց դեմ դել է պետք առնել եւ դա պետք է կատարվի նաեւ արտաքին մարզում աշխատելու միջոցով։ Այն կազմակերպությունները, որի անդամ է Հայաստանը, պետք է պարզ տեսնի այն իրական պատկերը, որը գոյություն ունի մարդու իրավունքների ոտնահարման առումով, ժողովրդավարության առումով եւ մնացած բոլոր հարցերով, որով իբր թե իշխանությունները փորձում են ինքնագոհ պարծենալ։ Այդպիսի բան գոյություն չունի։ Այսինքն, այս երեք ուղղությունները, որի մասին ես խոսեցի, իշխանափոխության անհրաժեշտ բովանդակությունն են ապահովում։ Միլիցիայի հետ կապված դուք ունեք թեկնածու, թե դեռ փնտրտուքի մեջ եք, եւ արդյոք այդ լիդերը հնարավոր է լինի Ռոբերտ Քոչարյանը, որի հետ նաև նախկինում դուք համագործակցել։ Ես ասացի, լիդերը պետք է լինի նա, ով առավելագույնս համախմբում կիրականացնի այդ դաշտում։ Իսկ այդ դաշտը մենք պատկերացնում ենք համախմբելու մի կարճ բանաձև ասեմ, որպեսզի պարզ դառնա։ Մենք հռչակում ենք նպատակ իշխանափոխություն իրականացնելու որպես պայման այս ամեն ինչը, չէ՞, նպատակ, միջանկյալ նպատակի մասին է խոսքը, իրական նպատակը ասեցի, մեր ինքնությունը պահելու, մեր ազգային պետականությունը պահելու խնդիրն է, բայց որպես միջոց, որպես ճանապարհ իշխանափոխությունն է։ Հիմա այդ ճանապարհին ով կընկալվի բոլորի կողմից, որ ընդունելի է որպես անձ, մենք պատրաստ ենք այդ անձի հետ համագործակցել։ Եւ այդ դաշտը չպետք է թույլ տալ, որ պառակտվի։ Իսկ չպառակտելու համար այդ բանաձևը գոյություն ունի։ Ով որ այդ նպատակին դեմ չի, իշխանությունները փոխելու այս օրակարգով, իշխանությունները փոխելու նպատակին դեմ չի, մեր հետ է։ Մենք պետք է մի կողմ դնենք բոլոր տարաձայնությունները, որոնք այսօր կան, 3-4 հոգի հավաքվեն, 5-6 հատ տարաձայնություն կունենան։ Մենք այդ փորձն ունենք։ Մենք պետք է մի կողմ դնենք այդ տարաձայնությունները հասկանալու համար, որ կա գերխնդիր։ Եվ այդ գերխնդրին համապատասխան պետք է երկրորդական համարվեն, ստորադասվեն բոլոր տիպի տարաձայնություններն ու հակադրությունները, որոնք ընդդիմադիր դաշտում այսօր նկատվում են։ Այ սա է, որ մենք կարողանանք անել, ընդդիմադիր դաշտը կհամախմբվի, ընդդիմադիր դաշտը այդ ամբիցիաները չի դրսևորի, որ իմ շուրջ միայն պետք է տեղի ունենա այդ համախմբումը, այլ գտնենք իսկապես այն անձը, որը նոր թափ կհաղորդի եղած ընդդիմադիր տրամադրություններին։ Այդ մարդը նաև պետք է իմանա, ով որ գալու է առաջնորդի։ Նա պետք է իմանա, որ ինքը նոր թափ պետք է հաղորդի այդ պրոցեսին։ Եւ պատրաստ լինի զրկանքների, պատրաստ լինի հալածանքների եւ այդ վճռականությամբ մտնի այդ դաշտը։ Սա է խնդիրը։ Ես ուզում եմ մի բան ավելացնել, էլի, ոչինչ որ հեռու եմ։ Ես ասեմ, հետո կշարունակեք։ Ուղղակի ուզում եմ լրացնել, որ իշխանափոխությունը մեզ համար